Andrei Tarnek ne vărsa cum s-a făcut fața viciacii, micani ori arăș la cine mi-a scovat snelis, iar ec e tasart are banc vecin pac fi cohmit, e vespe spanac tuțiune, în tanum hostat să le vor pet chevera de arțnen, paiți am întep cum e scorț o tuțiune în ce arțiunche, e spe scnada tuțiune în ciun vor, sa pe tuțiun ciune în alu, arțiunche vor merg ce în cau anume ca acaține în catma, merg până aici în catma, pa angea de line. E tovă, e tența, sunt pe tuțiun, ciune în alu, da, merg sut în dimuțiun, na, vor e tența, panerea hosun, na, hara ce ești, mec mi bani pe teasca, na, mec imi carul, mec pati razmel. Mec i vicea gheng, imi pati razmel adrebejani tem. El for adrebejanul turcian, iraret, pașpanumen, adrebejani te samanere, te ierchire, te amenice. Teranel, cum arăți, rusneria ajac tuțiunul nen. Մենք կարող ենք իմի անենք, որ չենք անում։ Իսկ այս գործողությունները ինչպես կբնութագրեք, հնարավոր է, որ շարունակություն ունենա, որովհետև Բաքուն մշտապես խոսում է այդ մասին, որ կան անձինք, որոնք պետք է կալանավորվեն եւ այլն, եւ Ագիֆ Խաչատյանի դեպքը գիտենք, եւ շինցու քրեական գործ հարուցեցին, կալանավորեցին, հիմա այս երիտասարդների դեպքն է, հնարավոր է հետագա կրկին նման գործողություններ անեն։ Այո։ Չի բացառվում, որտեւ իրենք միած ցուցակ են ներկայացրել բոլորին ամբողջ Ղարաբաղի բնակչության, հենց ճաշված Հայաստանի բնակչության կեսին ցուցակ են ներկայացրել, որ կալանավոր են։ Ո՞ւմ են ներկայացրել։ Մանում Facebook-ով կա այդ ցուցակները։ Ցուցակ են իրանք իրանց համար ցուցակ են տպեհանե, որ ասենք ովքեր են բանի տակը։ Այսինքն առաջի պատերազմի ժամանակ, երբ որ ով որ մասնակցել է, հիմնականում այդ ցուցակները կա իրանց մոտ, իմի պետք է հասկանանք, այդ ցուցակները որտեղից են գալիս իրենց մոտ։ Այսինքն 90 թվականի այդ ցուցակները որ կան, այդ ժամանակից չէ ունենք մենք դավաճաներ, որ այդ ցուցակները փոխանցել են ադրբեջանցիներին։ Այնպիսի ճշգրտությամբ է այդ ցուցակները տված, որ ինձ թվում է, որ մեր այդ բանում, մեր իրենք մասնակցել են այդ ցուցակների կազմման։ Այսինքն ճշգրտությամբ ցուցակներ են տալիս։ Այնպես որ իրանք ունեն իրանց դավաճանական ցանցը ու բոլորի անուն ազգանուններն էլ ասենք իրանք կարան վերցնեն եւ քրեական գործ արուցեն։ Ոնց որ այս մեր երեք ուսանողներին որ տարել են, ցույց են տալիս, որ դրոշ են տրորել կամ ինչ ադրբեջանական։ Նմանատիպ ենքան բան կարան սարքեն այս ժողովրդի գլխին։ Հիմի մեզ միասնությունն է պետք։ Եսի նույն 98-90-ական թվականներն է, բայց այն ժամանակ լրիվ միասնական էին, իսկ հիմի Ղարաբաղը տրովվել է 10 մասի, Հայաստանը 50 մասի, մեր հաղթանակը մեր հավաքական ուժի մեջ եղել։ Հիմի ամեն մեկը մի երկրի ծառայում է, չգիտես ով որ երկրին է ծառայում։ Հիմա մեր խնդիր օրինակ ես տեսնում եմ միասնության մեջ։ Բայց հիմա Ղարաբաղը նայտես նախագահի փոփոխությունը արեցին։ Ինչու՞ հրաժարական տվեց Արայք Հարությունյանը ձեր կարծիքով։ Նա նշում է, որ հրաժարական է տվել ներքին կայունությունն ու հասարակական կարգը, որպեսզի ապահովված լինի։ Ինչ ներքին կայունության մասին, ինչ հասարակական կարգի մասին է խոսում։ Ես էլ չեմ հասկանում ինչի մասին է դա։ Արայքի հրաժարական տալը սխալ էր այս պահին Արայքի հրաժարական տալը, որովհետև ինքը վերջի լեգիտիմ նախագահ է, ինքը ընտրվել, ինքը իր ժողովրդին թողեց հրաժարական տվեց։ Ինչի՞ էս հրաժարական տալիս, պայքարի միջև վերջ, այդ ժողովրդը քեզ է վստահել, ում դու ումն ես վստահում, այստեղ Ռուսաստանի մատնելա խառը, Ռուսաստանն է այնտեղ ասում, ով պետք է իշխանություն դառնա, ով իշխանություն չդառնա։ Այնպես չէ, որ Արայիկ Հարությունյանը Ռուսաստանի էսենց դեմերը Ռուսաստանին գնում էր արևմուտք, չէ, Ռուսաստանը ինչ ասում էր, Արայիկը խելացի անում էր, բայց թե այս փոփոխությունը ինչի համար է, դժվար չէ, մենք պետք է հասկանանք, որ այս փոփոխությունը անում է, որ Ռուսաստանը լիովին տիրապետի Ղարաբաղի իշխանություններին, եւ իշխանությունները
Կատարեն Ռուսաստանի լրիվ բայց Արայ Քարությունյանն էլ է մի քանի անգամ նամակներ հղել Ռուսաստանին խնդրելով որ աջակցեն իրենց այս առումով նաև ժողովրդի մեջ կա չէ այդ ցանկությունը որ ռուս խաղապահները պահպանեն Ռուսաստանի այսպես հսկողության տակ լինել ավելի նախընտրելի է արցախցիների համար քան Ադրբեջանի կազմում լինելը եւ իրենք հստակ ասում են որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու այս դեպքում ինչ խնդիր կա Ռուսներն են։ Դե Արցախցիներն են ասում, Արցախը Ադրբեջանի կազմում չի լինում, չի լինելու եւ ապավինում են Ռուսաստանի աջակցությանը։ Ապավինեցինք։ Ապավինեցինք, չէ՞, նոյեմբերի 9-ի պայմանագրով։ Այդ պայմանագրի որ կետն է կատարվել ռուսների եւ ադրբեջանցիների կողմից։ Մի հատ կետ, ասեք, որ կատարվել է։ Լաչինի միջանցքը 2 տարի առաջ փոքրացրին Սարգին անցակետ։ Տեղ գյուղը Ֆարուխը որը ասեմ, տեղ գյուղը ռուսական զորքը դուրս եկավ, բերին ադրբեջանցիներին կայնացրեցին իրանց տեղ, իրանք դուրս եկան։ Ֆարուխում կամաս դատարկեցին, էլի նորից խցաբերդում մեր տղեկին գերի անձնեցին, ով արեց, իրանք են արել։ Եվ այնպես չի, որ ռուսները այսպես ցանկություն ունեն, որ Ղարաբաղցիները մնան Ղարաբաղում։ Իրանք կմնան Ղարաբաղում, իրանց Ղարաբաղը պետք է առանց հայերի։ Պետք է մենք լավ հասկանանք, առանց հայերի է պետք Ղարաբաղը իրանց։ Այնպես չէ, որ իրանք Ղարաբաղը տալու են։ Իրանք Ղարաբաղը պահելու են եւ այնտեղ հայ չպետք լինի։ Դու լսում ես Լավրովը ինչ էր ասում, ինչ էր խոսում։ Բամերքը նաև անդրադառնելով այդ ներքաղաքական լարված իրավիճակին Արայք Հարությունյանի հրաժարականին, որ ասում եք պետք է միջև վերջ պայքարեր չհեռանար, Սամվել Բաբայանը եւս պահանջում էր, որ ինքը գա իշխանության, 100 օր էր պահանջում, որ նախագահ լինի այնտեղ։ Այս դեպքում հնարավոր է, որ նաև Սամվել Բաբայանին այսպես փոխանցվի իշխանության ղեկը, դուք հավանական սա համարում եք։ Չէ, չեմ հավատում, որ այնտեղ Սամվել Բաբայանը իշխանության կա, իշխանության բերեն Սամվել Բաբայանին, որովհետև բոլորը վախենում են Սամվել Բաբայանից։ Նախքին իշխանությունները բոլորը Սամվել Բաբայանից վախենում են։ Վախենում են, որ իրենց կկալանավորի, իրենց կունես զրկի։ Բայց Սամվել Բաբայանը ասել է, ես ոչ ոքի հիմի այն պահը չի, որ ես կարողանամ այդ խնդրներով զբաղվում։ Հիմի մեր երկրի հարցն է դրած, մեր երկիրը պիտի կարողանանք կարգավորենք, համեր աշխություն մտցնենք։ Բայց իրենք չեն հավատում Սամվել Բաբայանին, երևի հիմքեր ունեն, որ չհավատան, դրա համար վախենում են Սամվել Բաբայանից, որ Սամվել Բաբայանը եկավ, դրանք լրիվ մի վագոնով են ետալու։ Դրա համար իրենք վախենում են ուղղակի։ Վախից Արցախն էլ գանձնեն։ Սամվել Բաբայանին իշխանություն չեն տա։ Եթե համոզված լինեն, որ Սամվել Բաբայանը եկավ իշխանության, այդ երկիրը փրկելու է, իրանք չեն տա այդ իշխանությունը Սամվել Բաբայանին։ Թող Արցախը ինչ ուզում ալնի, բայց Սամվել Բաբայան չկա իշխանության։ Իսկ Արայք Հարությունյանի այս հրաժարական անվտանգային խնդիրներ կարծում եք նոր անվտանգային խնդիրներ կառաջացնի, թե ոչ։ Ոչ, չեմ կարծում։ Լրիվ իրանք են այնտեղ, անվտանգային ինչ խնդիր կար առաջանա։ Իրանք են։ Այնտեղ ոչ մի բան չի փոխվի։ Հələ տես այդ իշխանությունը այն գլխից եկել է, միջև իմի կնում է դա։ Իսկ հնարավոր է, որ տարաձայնությունները Աղդամի ճանապարհի հետ կապված լինեն, որովհետև բավական ժամանակ մամուլը այդ մասին գրում է, որ Աղդամի ճանապարհի հետ կապված, այսպես տարաձայնություններ կամ մի մասը կարծում է, որ պետք է ճանապարհը բացվի, մի մասը կտրականապես դեմ է եւ նաեւ այս տարաձայնությունների արդյունքում է նաեւ Արայք Հարությունյանի հրաժարականի հարցը բարձրացվել։ Ուրեմն, ինչ վերաբերում Աղդամի ճանապարհին, ես մի անգամ Բաբայան Սամվելի հետ խոսում էի, ինքը ասում էր, ինձ սխալ են հասկացել, ոչ թե ես ասում եմ ճանապարհը բացենք Աղդամ Ստեփանակերտ, ես ասել եմ, որ առևտուր անենք Աղդամի, Ասկերանի, Արանքու միտեղ որոշեն, որ տոնավաճար սարքեն, որ Աղդամից էլ ապրանք բերեն այդտեղ, Ստեփանակերտից էլ ապրանք տանեն այնտեղ, առևտուր տեղի ունեն ամեջներ, ճանապարհ բացելու խնդիր ինքը չի բարձրացնում։ Ինքը նույնը ասում է, այդ նույն բանը, տոնավաճառը բացվի Լաչինի միջանցքում։ Ասենք մի հատ մեծ տոնավաճառ բացվի
Լաչինի հատվածում մի հատ բացվի Աղդամի հատվածում, սահմանի վրա։ Ասկերանի սահմանի։ Ասկերանի սահմանի վրա, այնտեղ մի հատ տոնավաճառ բացվի, մի հատ տոնավաճառ էր Լաչինի հատվածում։ Բայց արդյոք չլինում ինտեգրման արդեն առաջին փուլերից մեկը, երբ արդեն սկսում է առևտուրը, բնականաբար նաև տնտեսական, այսպես ուժ են կիրառելու, չակերտավոր ասած, այսինքն ապրանքներ են բերելու, որոնք ավելի մատչելի են լինելու, և այսպես գնալու ինտեգրացիայի պահը, որի մասին ահազանգում են և մտահոգված են արցախցիները։ Ասում են, սոված կմնանք, բայց մենք Բաքվից օգնություն կամ չենք վերցնի, կամ նաև առևտուր չենք անի։ Օգնությունը ուրիշ բան է, առևտուրն ուրիշ բան է։ Ամեն ինչ սկսում է առևտրից, եթե առևտուր եղավ, արդեն մարդիկ սկսեն իրար հասկանալ, այդ առևտուրը ինձ թվում է այնպես չի, որ ինտեգրացման հարցը բան անում քաշում, կամ այնտեղ Հայաստանի հետ առևտուրը, կամ այնտեղ, ես համոզված եմ, եթե այդ կետերը բացվի, ոչ ոք չի գնա Աղդամի այդ շուկան առևտուր անի։ Եվ իրանք համոզված կլնեն, որ տես էս էլ արենք, էն էլ արենք, մարդիկ չենք ընում, այդ մարդիկ մեզ թշնամի են, մենք չենք կարա վստահենք այդրանց ծնունդին, որ այդ ծնունդը թունավորված չլնի, կամ հազար բան սրսկած չլնի այդ վերքի մեջ, դրա համար ոչ ոք էլ չի եթե այնտեղ, բայց փաստը, որ արդեն Լաչինում կլնի այդ բանը, որ այս օրի չենք ընկնելի առևտրի բանով, այդ սովի չենք մատնվի։ Տարբեր մարդիկ տարբեր բաներ են խոսում։ Հիմի են, որ Բաբայան Սամվելին քննադատում էին, ասում են, ասում են, Աղդամի ճանապարհը բացենք, ես ուզում եմ ասեմ, որ Սամվելը Աղդամի ճանապարհի մասին չի խոսացել, ինքը խոսացել է առևտրի շուկաների ստեղծման մասին սահմանագլխին։ Այս ամբողջ խնդիրը։ Կարծում եք, որ այդ առաջարկը պետք է ընդունվի։ Ես չեմ կարծում, մարդը առաջարկ արե, պետք է արցախցիները որոշեն դա։ Մենք չենք որոշելու իրանց փոխերն, իրանք պետք է որոշեն։ Այդ առևտրի կետերը իրանց պետք է, թե պետք չի։ Իսկ ամեն դեպքում ինչու Արեք Հարությունյանը հրաժարական տվեց, դուք ինչ ենթադրություններ ունեք, որովհետև բավական ժամանակ խոսում էր, որ պետք է հրաժարական տա, բայց նա հրաժարական չէր ներկայացնում, նույնիսկ ասում էին, որ խոստացել է, որ հրաժարական է տալու, բայց չէր հեռանում, ինչու երեք որոշեց նման հայտարության հանդես գա։ Երևի ստիպեցին, որովհետև այնտեղ ասեց, մենք նեղ շրջանակով այդ հարցը կքննարկենք, ուրեմն նեղ շրջանակով, որ իրանք քննարկել են այդ հարցը, այդ նեղ շրջանակի մարդիկն են, չէ՞ ասել, որ դու պետք է հրաժարական տաս։ Ասում էր, մոտեցումների և քայլերի փոփոխություն պետք է լինի, անհրաժեշտություն կա նման, ինչ մոտեցումների, ինչ քայլերի մասին է խոսում Արեք Հարությունյանը ձեր կարծիքով։ Չեմ կարծում, չեմ կարող ասեմ այն ինչ, որ Արայք Հարությունյանը մտածում, որտեղ ինքը մեծ մտածող է, ինքը այդ քայլերը երևի ինքը հաշվարկել է, շատ հնարավոր է, որ վաղը ով է լինի իրանց մարդկանցից ալնելու, իրանցից ալնել, իրենց աճեցրած, իրենց հետ քայլած մարդկանցից պետք է լինի, չի բացառվում, որ իրենց հարազատներից էլ լինեն։ Արեք Հարությունյանի հարազատներից։ Այո։ Ո՞վ մասնավորապես։ Հարազատներից, իմի օրոք որ տղա կլնի, ախպեր կլ, քերու տղա կլնի, իրանց հարազատներից էլ։